Բարև ձեզ, ներեցեք փողոցում հազարավոր քաղաքացիներ ձեր իշխանության հրաժարականն են պահանջում, չունեք Olayın ամեն ինչ պարզ է։ Դուք չեք համարում իրենց ժողովուրդ։ Իհարկե համարում ենք։ Եվ ի՞նչ ունեք ասել իրենց։ Հապնեցու եմ մարդ։ Կներեք։ Հա, գիտեմ, ձեզ չէ։ Ձեզ ոչ մի խոսք, ձեզ համ։ Դուք աչառու եք դրա համար։ Դուք ինձ բան մի ասեք, այդ ժողովրդին բան։ Չէ, ոչ ձեր միջոցով, ոչ ձեր միջոցով դուք աչառու եք։ Կարո՞ղ եք միկրոֆոնը տալ, դուք բռնեք եւ խոսեք քաղաքացիների հետ։ Ձեր հարթակը աչառու է։ Իմ հրաժարական ոչ մի չի պահանջում։ Լավ էլի։ Աջջան արես։ Ոչ։ Ինչու՞։ Ասում եք ունեք բան, ասում եմ ոչ։ Ինչու՞ ունեք, ամտեսնիկ իրենց ժողովուրդ։ Որտեւ ընդհակառակը հարգելով իրենց։ Իրանց իրավունքն է, պահանջում են, ի՞նչ կա դրա մեջ։ Հաշվացեք համարում իրենց բան։ Ոչ։ Ինչու՞։ Ինձ թվում է, որ իրանք թուրիմացիան մեջ են։ Ովքեր կազմակերպում են այդ ցույցերը, իրանց թյուրիմացիան մեջ են գցել։ Իրենք նաև ձեր հայտարարությունը ասեք հանդիսացել, որպեսզի փողոց դուրս գան, հիշում եք, ասացիք, որ 96 թվականին այդքանը դուրս եկան Արցախի հետ կապված։ Ես այդ հայտարարության վերաբերյալ հարցազրույց եմ տվել անմիջապես ելույթից հետո։ Խորհուրդ եմ տալիս ձեզ այդ հարցազրույցը նայել, որտեվ մոտ 200,000 մարդ է նայել ու մոտ 80% դրական արձագանք է տվել այդ տեսակետին։ Ոչ, ընդհակառակ ես ասել եմ, որ պետք է առաջ մղել Արցախի անվտանգության հարցը, որից կբխի կարգավիճակ։ Որտեղ երբ որ մենք ասում ենք կարգավիճակ, մեզ հետ չեն խոսում, ասում են մենք ձեզ հետ համաձայն չենք, ասում ենք լավ, այդ հետո կքննարկենք, քննարկենք կարգավիճակը։ Դուք չներկայացաք, որ լրատվամ հրապար, կբարևեք ձեր խմբագրի։ Ին կոնկրետ իշխանության, հա, մտածեմ կներեք։ Ինչ կմտածեք։ Մտածեմ պատասխանել։